Ութերորդ ամանորյա բացլի հյուրերն են երկիչ Մհեր Արմենյան և դերասան ստենդափեր Գոր Բարսեղյանը։ Չգիտեմ ինչ ալինելու։ Սխալապատ կրաշտել ինչ ավարը։ Չգիտեմ ինչ ալինելու, համենայն դեպս տավսյակի զգուշեղ եք։ Նրանք ամեն ինչ անելու են, որպեսզի լինեն առաջատարների շարքում։ Ես կարամ հաճախորդի դուդուկի տակ պարեմ նույնիսկ։ Թող աստված օրհնի որդոց հայոց Հայաստան։ Բարի օր ախպերս։ Այ ես քո ցավը տանամ։ Լավ ես իմ ախպեր։ Անես գորա։ Աչելիա տիկո ամսկո։ Ասա Մհեր լսում եք, Մհեր Արմենյա լսում եք, մեկ մեկ գոնե։ Չէ, չէ լսում։ Կներեք։ Ոչինչ։ Առաջի հաճախորդն եմ թե։ Երկրորդ 2100 բռնեց 20000 տվեց։ Չէ, ես ինձ էս թասի պիկցեմ թե։ Չեմ հասկանում, ես ոստիկանությունով ա մեզ կանգնացնում։ Դակ, ոստիկանը ուզում ա կանգնացրի, ու կանգնացրեց ոնց որ։ Ոստիկան իմ բարեկամ, դու եղիր մեզ պահապան։ Taxi Battle. Դիտեք շաբաթորը 22:40-ին Շանթի և Շանթ պրեմիումի եթերում։ Ձմեր պապիկը մի քիչ ուշացումով ա եկել, որտեղ մենք ձմեր պապիկին մի շաբաթ առաջ ենք սպասում, չի հասցրեմ արդյոք գալ։ Ոչինչ։ Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադարան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։